Gentlemen, go! هیچ لا وقت اگر کافی جان مات کافه دنم خمه اصوبا میرون چیزا بس دو هشوین که چکا دو اول لا باز زنگ چوچ دور کرجا پرگی یس کامر برونی جلی دم این چم پرگی مرا مگل نیم مست پرگی گالبی دخ پر این چه قدر بیم نیت بچه دری هست کنن آرانتی مسئلو بوچ مک زنکین چی کپنوم ایم زنکه ایم که این نه هست کتا کرا هست کتا کرا هست کتا کرا بی چن هست کتا کرا طول هستی میاد الان من جنده که طول هستی رو لاف ایموشان رو زست بی هفر چن چه جای ننم ایما کارم که چون تته بارا تس از تته زنکوف زنر کیانکیت ورچه تاله من پایلک بینیا پایی های اخمق بیزا تو کارو غمی همیت کنکی هیمار بینیا پایی کیر جان اسی بزر خاقالی کنی ها ته اصا تو زنکیتی این کس هست کنم ای چوک چا از این چا خوزر دو یز ور چوکوت که آنه روش سپ ساغور ورسیه ایگنو دوره ایر نزور زنکیز لابل از کنو مم اصلا او کنیک چی ورچه از کنم؟ کارا باید افتون چیش دست گیدست؟ نسی بود سر خاقالی کنی ارا چکارا کسای کفتا چکارا کیه؟ هولی غایتان اله مسی خاقالی که این وقتون نره اشخالی امنا شکه خانوتی امنا گغتیک دیک نوچه باریف موش شخ باری کان لوست سنن کاتات سا پنیک سیک لیت ساد جان این چه پتاهل این چوب کاروغه مکنل میایی کنر کارلتیام این جغله یغله وچیش چیز پخی چه دو اصا اوه کس نگاترل هنس استخ هنس ایما گلوخه گجارتم این چه نگاترل هایم نران نگاترل ساد جان کموت امنیچ لاوا لبیلی ایلا این سم سیرد او کو او تانکام هرچن ایلا همه دورتره تایت نمکسیر Դեղ ասում է ես կողմերով, ասի մտնեմ հին ընկերոջ հետ սուրջ խնենք։ Ես կողմերով, այդ իմ խանտի դիմաց մի հատ ձևի համար զեբրա չկա, այդ այլ որտեղներով, այդ տեղներով որտեղներով հայտնվեցին։ Լավ, հիմա ին մի կարքին տեղ նստենք միասին սուրս խմենք, հա? Հա? Դու ինձ մարոժնի անոցաս հրավիրում, հին օրերի պես։ Բրիչոն տրոլեի բուսով։ Ուրեմն գնա տրոլեի բուզը տխոդի տուր, միջև ես գնա պատրոստեմ գամ։ Լավ, դու պատրաստեղիր, ես իմա մեքենան կմոտեցնեմ, դու դուրս կգաս, եղավ Մուշեղ Ջոնով
Նա կարծում այդ շոկոլադը ինձ համար էր, չէ՞։ Ներողություն, ներողություն, Սաջան, ներողություն։ Ոչինչ, ոչինչ։ Ես գնացի։ Հանգստացիր, իմի չայլոց մենք գնում ենք միայն սուրճ չխմելու, ինչի՞ մո բոլշը։ Իհարկե, իհարկե, բա ոնց, ես հիմա։ Դեռ ինչ որ նիպանատկեքի մոմենտներ կա, ախպեր ջան։ Մենք սկլերոզով չենք տարաբում ու չենք հիշում, որ քեզանից խաղալիք զենք են գուզել։ Հա, հա, ես հաստատում եմ քերու խոսքերը։ Ախպեր, խաղալիք, խաղալիք։ Հենա կգնանք խանութ, չինական լիքը զենքեր են ծախում խաղալիք, կառնենք էլի։ Կամեն քուչի երեխեքից մի քանի ժամով պարտքով կվերցնենք, հա քեր ջան։ Կամեն հարուստ թաղամասի երեխեքից քնտրենք, մեզի գազմի զենք կտրամադրեին, հա։ Հա։ Հիմա ինձ լսեք, արա, հիշում ես ինչ էիր ասում ինձ, երբ հարցրի, թե ինձ զենքա պետք ես։ Դու սրան մի լսի, մեզ թեթև զենքա պետք։ Ինձ ասա ինչ նպատակի համար։ Ես, մարդ վախացնելու, ահա, Կարմիր ջան, մենք քո ճաշակին վստահում ենք, ախպեր ջան, մի հատ դու քո ճաշակով ջոգի բերա։ Հիշեցիր հիմա։ Հա, հա, ես իմ ասածներից ատկած չեմ կայնում։ Դու չես էլ կարա հետ կանգնես։ Որովհետև ինչ ուզել եք, այն է ստացել եք։ Թեթև մարդ վախացնելու զենք։ Քո ապրանքը վեգալ տար, ախպեր ջան, չենք ուզում։ Վաճառված ապրանքը հետ չեմ ընդունում։ Մեռնեմ օրենքին։ Տարած, հետ բերած զենքերի մոտ չկան։ Իմ մոտ սաղ մաքուր ապրած նամուսով զենքեր են։ Այդ ինչ որ ասացիր, դա շատ լավ է։ Բայց քեր ջան, մենք տենց օրենք չգիտենք, չէ՞։ 100%։ Էսի լրիվ լախատրոնա։ Չգիտեիք, հիմա գիտեք։ Մի շապատից գալիս եմ փողի հետևից։ Զակազի գինը $500 է։ Ի՞նչ։ Ո՞նց։ Մի հատ խաղալիք ավտոմատ, երկու հատ խաղալիք պիստոլետի համար $500։ Էդ ի՞նչ խաբար է, քիչ ունեցի մի քիչ, տո։ Ես ասի դուք լսակ, արա։ Մի շապատից փողը չեղավ, գլուխներդ կաղամ։ Էսեր արա, էսեր կվստահելի մարդ արա։ Թող ականջս, արա չպան, թող կումա չոբնի շունչ եմ ես, իէ։ Նայի, էս $500 կվզով ամնում, դու ես մուծվելու։ Էտեն չի որ, էտեն չի որ։ Որհետև ալիքը դու ես վարել, ու ես կարբիտ չեղածը քու բերած մարդա ոնց որ ասում են։ Լսի փայլակ, ես ու քերիս էս խաղալիք զենքի համար փող չունենք տալու։ Ես զենքը դաժի որ մեր թորները տենային, մեր վրա կխնդային։ Աբրիս, աբրիս բալես, արի քերին տանիք ես մի հատ իրա քաշած բողկի արաղից պատիվտա մի բաժակ։ Վայ ես քո ջարին մեռնեմ, քեր ջան, դու բողկի արաղ ել ունես։ Բայ երգե, հեսա աշուն էլ կարտոշկի արաղ եմ քաշելու։ Են թազը կարտոշկի։ Դուրեք լավ, ես կոալիցիոն անդիմադիր դաշինք եք, այդ կազմել իմ դեմ։ Ես ձեր դաշինք անենց կանդեմ, որ անունը կմորանակ։ Կարգախոսներդ էլ մեկ եք արել, հա։ Լավ, լա, համբերեք, համբերեք, մասսա ծնելու եմ ձեզի, համբերեք, լա։ Ես խոբ գիտեին, որ այդ ճպլի այդ գործ բրնել չի ելնում։ Մաթիլդա, քո գլուխը որտեղ էր, որ այդ ղուռում սաղին փող տվար։ Մեծ մա, ես ու։ Բաբամ, ես գոռում եմ, լեգի ջուր դարավ։ Չեմ գոռում, ուղակի հարցնում եմ։ Որ ես գնում։ Ժայնան եմ գնում, հորս որտեր տակ եմ, որ դու ար գնում ես տեղ, ես հարցնում եմ, հա։ Հանգստացի էլ մի հատ կնիկ, ուղակի անհանգստանում եմ, դրա համար հարցնում եմ, որ ես գնում։ Բաբա, դու գնա քո դատար գլուխ ախպոր համար հանգստացի, հա, ինձ համար ասլան մի անհանգստացի։
Լավ էլի մեծ մամ, ախր պայմանավորվել ենք, չէ, որ էլ Արվից ու Լիլիայից չես բողոքել։ Մամ, ես ես տունում էլ խոսելու իրավունք չունեմ, հա? Մեծ մամ, ի՞նչ հայրը հետ ես գրգռվել։ Իմանում ես քո մեծ մամը, վաղուց արդեն չի գրգռվում։ Այ կնիկ, այդ իմաստով չեմ ասում, մի հատ աբուրը պայի։ Մամ, դու գնա, քո կանգա աբուրը պայի, հա? Եկել մեծ մամին աբուրի մասին է խոսում, պու որդե շուրը ռիխտը պոտը։ Ես կանիկ արդեն իմ ներվերի վրա ազդում այմ անում ես քույրիկ ջան։ Իրան որ տեսնում եմ, դեպրեսիոնի մեջ եմ ընկնում։ Դե լավ էլ Արպի ջան, հիմա մեծ մամենա, մեր մեծ մամենա, դեքը յոլա գնաք հետը։ Դե մենք յոլա գնանք, ասա ինքը յոլա գնա։ Քույրիկ ջան, մտածում եմ կարող ա մեծ մամի մոտ արդեն ծերունական զառամաղթա սկսվել, հա, տանենք մի հատ հոգեբանի մոտ, մենակ այդ Նարբեի անունը չտաս։ Մեծ մամեի մոտ ամեն ինչ էլ կարքին Նարբի ջան, անհոգեղի, մեծ մամեն բոլորիս կտանի ջերմում ու առանց հանգստանալու հետ կբերի։ Վաստահ ես։ Ավելի քան։ Քուրի ջան, ես քո հետ շատ դուրս խոսալու բանն ունեմ, մի հատ եմ դիտրված, գնանք սուրճը մենք այսօր։ Արի քիչ ջան, ծանոթացի, ես մեր տուննա։ Զգաք ես մեր տանը նենց, ոնց որ ես ինձ զգում եմ ձեր տանը։ Բայց ամոթա, Սերոփիկ, ես քո պես չեմ կարա։ Բայց ի՞նչն ամոթ, Թամինը եկել ես քո ապակա տանը ծանոթանաս, համելքանի մաման չի եկե, պետք ասեմ ոնց իր հետ խոսաս, ինքը մի քիչ խիստ կինա էլի։ Լուրջ ես ասում։ Վայ մամ, դու տանն ես։ Պատկերացրու ի դժբախտություն քեզ, ես տանն եմ։ Ծանոթացի մամ, Քիսոնա, իմ նոր սերը։ Քիսոնա, ինքը ձինուլիկը չի, ինքը Քիսոնա։ Որ իմանամ էլի։ Բարև ձեզ։ Բարև Բալիկ ջան, դու որտեղ ես ապրում։ Կողքի շենքում։ Վա ինչ լավա, դե ուրեմն դու հիմա գնա տուն, որովհետև ես Սերոփիկի հետ լուրջ խոսելու բան ունեմ։ Լավ Բալիկ ջան։ Լավ, դե գնա։ Դեր մի տանցի սենյակ։ Քուրիկ ջան, բայց գարսվանը ուր ա, չի երևում։ Իր ասելով գնացել ա մետ քաղաքական կոնսուլտացիաների։ Ում հետ։ Բայց գիտեմ, որ քեզ ասեմ, այ ախպեր ջան, երևի վերևների։ Բայց դու այն ասա, այդ ինչ կարևոր բան ունեիր խոսելու իմ հետ, հա՞։ Ինչ կարևոր բան պետք ասեմ քեզի։ Հա, մոռացամ, Լիլիաս, իմանում ես, շատ ա հոգնել, տրտմանքի մեջ ա։ Ինչի մեջ։ Տրտմանքի մեջ ա, այդ իմանում ես ինչ ա, գերհոգնածություն։ Հա, դե երևի այնքան հանգստացել, որ մոտը գերհոգնածություն առաջացել։ Իզուր ես կատակի վերածում, երեկ որ մեր հարևանները մեր տանն են, Լիլիաս շատ չարչարվեց, շատ հոգնեց։ Դե որ ասում ես, թող գնա քնի հանգստանա, հոգնածությունը ասում։ Այ ես էլ եմ ասում, էլ ես էլ, չէ, ես ասում եմ, մեբան, քույրիկ ջան, ուղակի այսօր կարող ա Լիլիայիս ծանոթներից մեկը հյուր գա, ուզում եմ մեկ քիչ զբաղվես, հոգ տանես իր մասին, դե սուրճ ա, թեյ ա, քաղցրավենիք ա, լոգանք ա, մերսում ա, այո։ Եղապ, մի հատ էլ վերջում գլուխը կլվանամ, մազերը կփնեմ, մանիկյուր, պեդիկյուր կանեմ, հետո կճանապարհեմ։ Քուրիկ ջան, դու մանիկյուր, պեդիկյուր ես անում, կարող ա էպիլացիա էլ ես անում, գնամ մի հատ իմ Լիլիային ասեմ ես ամեն։ Կատեղդ նստի, կատակ էի անում, չէ մի, հետ էր մնացել պակաս։ Ափսոս, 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 իմ չնաշխարի կինը շատ կուրախանար։ Դա ինչ ասեմ, քույրիկ ջան, Լիլիայիս թողնեմ քո հոգատար ձեռքերում։
իմանում ես, լիրայիս ձարկի ձարկի տանում, ձարկի ձարկի տանում։ Դունը վաճարում ենք կահույքով, ամեն ինչով։ Արնում եմ։ Գուսե նայեք։ Սա մեր հյուրասենյակնա։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարի շում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամարացի են, հանել ենք հետներս ենք տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ։ Լսին, այ պատանի Դոն Ժուան, դու ընդհանրապես ամոթ ունես, ես ինչ ես դու անում։ Ոնց որ տերեք դու բոլորովին ուրիշ աղջիկ էիր տուն բերել, անունն էլ Ձինուլիկ էր, այսօր էլ քիսո ես տուն բերում։ Դե ինչ անեմ մեր ջան, իմ եմ կյանքն է սենց դասավորվեց, շուտ սիրարվում, շուտ է հիաստափում եմ։ Լավ այն Ձինուլ հետ լուրս քայլեր չարեցի, թե չեք տունը կմնան խեղճ երեխեն։ Իսկ միգուցե դու ընդհանրապես ընդունակ չես որևէ մեկին սիրելու։ Չէ հա, եթե ու կաֆեմ 5000 դրամի հաշիվ չի, որ ընդունակ չլեմ։ Հիմա ձեր թվերը չի, ամեն ինչ փոխվել է։ Հիմա ովում լայքեց, ովում դրուժիտ ընդունեց, էդ էլ դառնում ա սերը։ Չես լսել այս ասացվածքը, որ ասում ա, սերը սուտը հաց կերեք, ու ես հիմա սոված եմ։ Հիմա լսի քեզ ինչ եմ ասում, այս պահից սկսած, ոչ աղջիկ, ոչ ընկերուհի, ոչ հարևան, ոչ մեկին տուն չես բերելու, հասկացար, հասկացար։ Բայց խի, որովհետև սիրո համար հասունանալ է պետք, խոսքը իհարկե իսկական սիրո մասին է գնում, ընդհանրապես ես չեմ հասկանում, ում ես դու սենց սիրառատ քաշել, ոչ ես եմ տենց, ոչ հայրդ։ Կարող է ինձ իմ անկատանից եք վերցրել։ Ինձի չէ, ինձ։ Հալավ ինձ, կամ էլ ինձի հիվանդանոցում փոխել են, կարող ես լավ էլ հարսի տղա եմ նիվով։ Շատ հնարավոր է, սենց որ նամեմ հաստատ քեզ փոխել են հիվանդանոցում։ Ես արդեն հնդկական սերիալի նոր սյուժե ա, դու էլ իմ խորթ մաման ես, մի քանի սերիա հետո կպարզվի, որ տատին քուրս ա։ Վերջ, ես քո հիմարությունները լսելու ցանկություն չունեմ։ Ես իմ ասեցի, դու էլ լսեցիր։ Հաստարին ճիշտ էր էլի գարասկոպս, որ այսօր ծանր խոսակցությունը սպասվում մտերիմների հետ։ Պապին եմ դարձել, քո աշխարհ գալուն երկար եմ սպասել։ Տալիներ ասում են գնում գնում անունը, ես թորնիկի սենթոնում դեր աստված, պահպանիր նրան ասկանքում։ Ջան, արա ես ինչ որ արա, ես ձեր ջանին մերնեմ։ Նստի ապտով, բայնեք, լից։ Լծեմ, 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 լծեմ։ Տղեք, ասա քերվի։ Բայց լուրջ եմ ասում, արդար չի ախվեր ջան։ Ինչ է քերվ ջան, ինչ է։ Դնեք, խոսքի սիրած աղջիկը վնով երկկա չէ։ Կա, միա չէ, հազարատ կա, հազարատ։ Հորն ու մոր վրով երկ կա։ Քեր, հոր մոր ջանին մերնեմ, ինքան կա, ինքանի շատ։ Քավորի վրով երկ կա։ Հապա երկի, քավոր եմ դարձել, կենաց եմ խմել, շատ կա, շատ կա։ Քես էլ, սաղի վրով երկ կա, բացի քերու ձախ վերջան, էդ ինչից է, կարեք միատ ինձ բացադրեք։ Բունումա քերու համար,
Արնամազը պետի պախարոնի մաշ գրվի։ Ինչ ասել է։ Դո լուրջ բան եմ խոսում այդ դանգրետը։ Հալ միրոպե, պայլակ ճան, կեր ճան, անկեղս ես էլ եմ սնց ձեր նման զարմացած։ Աղբեր, բոլորի վրով իրականում երկ կա, բայց քերու վրով չկա էլ արա, չկա, ոչ քերու վրով, ոչ մորքուրի, ոչ հորքուրի, ոչ հոպարի, արա ոչ բաջանաղի, հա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 հ
մի հատ քո վրա երկ զակաստամ։ Արա, ես ավելի շուտ կհավատամ, որ դու մարդ կդառնաս, քան սա երկու կապիկ փող կծախսես մեր վրա։ Ոյ, արոշներդ աչքերդ բռնի, դու բողազդ շիշ մտնի։ Հայրը, ես հավ որ զղտկվում ես, ես չեմ բերել դու այլանդակ, հա։ Գործի համար ես բերել ախպեր ջան, սաբում ես որ չհանեմ գործ զրադանեմ։ Ուրեմն ես պոզիտիվ նոտայի վրա եմ, ես ուզում եմ հոտնկայս խմեմ իմ են, ոնց ասեմ, ջիգյարով, են սրտաբաց, ու են արեն հանճարեղ քերուս կենացը։ Ախ, ես ինչ համով էր կերիս, որ ես կան համով քերի ով ունեմ։ Ու ասեմ, որ ես կենացը երկարա տևելու, շատ եմ խոսալու, բայց տեղին եմ խոսալու, մինչև վերջ պտի լսեք։ Թամար ջան, գիտես ինչ, ես էլ եմ ուզում, որ հիմա ասկանասը կողքիս լինի, առաջվապես, ասենք, խոսենք, ուրախանանք, բայց թե ասկանասը այլևս չի փոխվի, արդեն շատ ուշա։ Հա, զիտաս, է զիտան ինչ, ասկանասի անունը լսելուս նույնիսկ, զիտայիս մարմնի վրա ալերգիկ ցան է առաջանում։ Հա։ Վայ Թամար, վայ գլուխը թաղեմ, նույն այլանդակն ես մնացել, հա, հետ չես փոխվել։ Հայ աղջիկ, մարդ եկավ դրան զանգնա, գնամ տեսնեմ ովը, հա։ Հա, հասկացա, կզանգեմ, կգամ, անպայման կգամ, մի մտածի, եղավ, հաջող։ Մեծ մա, ես դու ես։ Չէ բաբամ, ձեր տան սև շուրնա։ Մեծ մամ, ես դա ի նկատի չունեի, ուղղակի շատ զարմացած եմ, որ ձեզ էստեղ տեսա։ Ինձ ես զարմացել, ճիշտ կասես ջանավեր ես տեսա, խոպ ես եմ էլի։ Մերս գամ մեկին զրուց տակ։ Արի մեծ մամ ջան, արի, շուն գել, նախկին խնամիներ ենք։ Հա, դու անտարամը ինձ շուն ու գել ենք։ Ապրես։ Նստի մեզ մամ ջան։ Ախ, այլա։ Ինչ բերեմ քեզ համար, թեյ, սուրճ, բնական հյութ։ Մեծ մամ ջան, ինձ համով ճաշ եմ եփել, ինձ համով, բերեմ մի քիչ կեր, հա։ Թե մամի ջան, լավա։ Արի, նստի զրուց տակ, նստի։ Լսում եմ, ասա։ Մամի ջան, ասկանազ ուր, հա։ Մեզ մամ, դու չգիտես, որ մենք վաղուց բաժանվել ենք իրարից, ես որտեղից իմանամ, թե ասկանաս նուրա։ Բաբամ, հել ես ղոր խպում, ես էլ հոյ մանում եմ, որ ասկանասը քեզ սիրում է, համել իրար է թակուն հանդիպել եք։ Չասկացա, այդ ինվորմացյան քեզ որտեղից։ Կագեբեից եմ իմ ասը, բաբամ, ասկանասն է սավ։ Մեզ մամ, ես իսկապես չգիտեմ, թե ասկանասը որտեղ է։ Հոպամ, խոպ, որ հերախոսը վերստի զանք խպեմ, գրացի մետան մեջ էր ապրում, մեկնիկ բացավ դուր ասավ, ես տունում արդեն ես եմ ապրում, հա։ Մեզ մամ, ճանամ,
Մի անհամեստ հարց կարելի է դա։ Դու ասկանաս հետ ինչ կապ ունես։ Պապան որ ասեմ սիրած սակ հավատաս։ Մեծ մամ, ես քեզանից ամեն ինչ սպասում եմ, հա։ Լավ, հիմա լուրջ։ Ամենուրը ասկանազին տեսան, ասա մեծ մամ ջան, մեր գործ չարի ինձ համար, գործ չունեմ, հա։ Ուրեմն գործ ես գտել նրա համար։ Հա, մեր շահիկը Պասկաստանից եկել է տուն սարքում, գործավոր է պետք, հա։ Ասավ, մեր բանվոր ճարի, ես էլ խոպ ասամ, ասկենազին ասեմ։ Լավ բան ես ասում, գիտես մեզ մամ, լավ բան ես ասում, վա չէ։ Բայց ցավոք սրդի, ես չգիտեմ նրա տեղը։ Հա, պապան խոպ չգիտես, հեսա, գուշին վերսուս զան խպի մացի։ Լավ, կզանգեմ, մենակ ես չեմ խոսի, դու կխոսես, ես որ խոսեմ, կարիթավորվի։ Բարակենա, բարակենա։ Շարունակելով, պայծառ միտքս, ուզում եմ մեջ բերել մեծ դասականի խոսքերը։ Երբեք մի մտածի, թե ինչ է քերիտ արել քո համար։ Այլ միշտ մտածի, թե ինչ ես արել քերուտ համար։ Դու զենդ գնի վեր ելի, ականջս մազոլ արի։ Հերի չի սապովվես, այ օճար, վերինքի տեղը տայլանդակ։ Հրես շուզման է, դու խոսեմ արդերը, դուրս գալիմա, ասարդու։ Այդքան սապով սիրում ես, հա, միջելոց եսին չպել է, դի վատ նշանը, լավ նշան չի, հա։ Արա, ամոտք ես պայլակ, հազար ամոտ, բա չես ամաչում, ոնց ես քերուս մեղադրում արվամոլության մեջ։ Արվամոլությունը որն արա։ Արվամոլություն, այ քեր ջան, ականջդ վերդ։ Բա մեռնեմ ջանիդ։ Ուրեմն ուշադիր լսի ես գեզինջ եմ ասեմ, այ կանարեիկա, մյուսանգամ ես ուրա։ Էդո է քեր ջան։ Հրոժն ազանգում աղբեր։ Օհո։ Ես ինչ աշիրա, տենաս ինք ընձի վապշը չի զանգըմ, ծպտունները չերնի, հա։ Ենում սիրուն աղջիկն է զանգեր, սիրա սիրուն դղում, ծավը տանեմ։ Ալո։ Ասա մերնեմ ես կոյն Թարլեն ջանին, մենք ուշադիր լսում ենք։ Ասկենազ, դու ես։ Մեզ մամ, գլուխը սավում է, գնամ սուրշ պատրաստել, դու խոսի։ Ասկենազ, բաբամ էդ որդ ես։ Հրոշ ջան, ես ինչ եմ էր ես սկսել պարսկահայի ակցենտով խոսել, որ ծավը տանեմ։ Բաբամ ռոզը չի, մեծ մամնա։ Էդ դու ես սաղջի, բա էդ ոնց է, որ ռոզի հեռախոսի համարից ես զանգել։ Բաբամ, հազարական կես զանգ խպամ չվերցրար։ Ես է ռոզի հեռախոսի զանգ խպամ, էդ զանգերիս հեր չես պատասխանում, հա։ Ե, պաստորեն են պակ համարից որ զանգում էլ դու էր զանգում, աղջի։ Հա։ Մենք պակ համարներ ինչ ենք պատասխանում։ Բաբամ, որդ ես, հլար, հասցեք ասա, գամ խոսելու բան կա։ Մի հատ թուղթու գրիչ ես վեգալում, մի մատ խոլքից մեծադարով գրում ես։ Բաբամ, ես լավ հիշողություն ունեմ, ասաք հիշեմ, գուրում սախ։ Ասում է, ես լավ հիշողություն ունեմ, աղբր ջան։ Ասում է, լավ հիշողություն ունեմ, մրա։ Վայ, պարամ գոյորդը չեմ ունեմ։ Չէ, ես չեմ հավատում, դու չես կարա ինձ չսիրես։ Բայց ով ասեց, որ ես քեզ չեմ սիրում, ես քեզ շատ եմ սիրում, ուղղակի ուրիշ սիրով։ Դե ոչինչ, դու ինձ ուրիշ սիրով սիրի, բայց ինձ մի ասա, որ մենք չենք կարա իրար հետ լինենք։ Չենք կարող, Մանե ջան, որովհետև… Որովհետև ինչ? Որովհետև ես լսում եմ մենակ Կոնչիտայի երգերը, ու իմ սիրած վայրը քաղաքում Կոմայի գինը, հիմա հասկացար։ Կոնչիտա, Կոմագի։ Հա, ինձ թվում է դու հասկացար ամեն ինչ, հաջողություն իմ տարօրինակ սեր։ Ալո, ալո, ես հաստատ սակոյից արկած գործերն է։
Քժվեցիր էլի մանը։ Չլինի այս նոր ընկերդ գանգստերա, լրիվ դուխավորվել ես։ Լսի, հեսա գլխից սև գանգստեր կբերեմ, հասկացար այն նախանց։ Ճիշտն ասա, ինչ ես արել։ Ճիշտ են էլի ասում, ընկերուհի ունեցի, շար իրա ոտքով գալի կպնում։ Սակո ճիշտն ասա ու հենց հիմա խոստովանի։ Ինչը խոստովանեմ, մանը։ Սակո դու լավ էլ գիտես ինչը խոստովանես։ Երիկ աղջկապես կոտրատվես։ Ասա արագացրու։ Ա, լավ, հասկացա։ Չգիտեմ ինքը քեզ ինչ ասե, բայց առաջինը ինքը իմ ձեռքը բռեց ու ինձ համբուրեց։ Այսինքն համբուրեց։ Ուրեմն էդ ամեն ինչ ճիշտ է։ Հա, ինչ կա դրա մեջ որ։ Սակո պաստորեն դու Կոնչիտա ես, լսում, ու քո ամենասիրած տեղը էդ Կոմայհին, հա։ Գժվեցիր աղջի, ես ինչեր ես խոսում։ Բա դու ինչեր ես խոսում, Սակո։ Մանե արդեն ներվայնացնում ես, ոնց որ տելեմարկետի գովազդ ես, ինչ ես ուզում ինձանից։ Սակո, ուզում եմ ասես ճշմարտությունը, ինչի է իմ սերը ինձ թողել։ Սերը տով այն Ռեմբուլիկը։ Սակո, ես քո լուրջ բան եմ խոսում, միան լրջացի, հա։ Հա, բայց ես ինչ իմանամ ինչի է քեզ թողել, համ էլ հոտու սիգարետ չես, որ քեզ թողի։ Սակո նոր ասում էր, որ համբուրվել էիք իրար հետ։ Մանե, քո գլխի հետ հաստատ մի բան է ինչի, գնա մի հատ նկարի, բայց այդ նկարը հանգարց այդ չգցես։ Ես քո ընկերուհու Սուսոյի մասին էի խոսում։ Այսինքն, Սուսան քեզ համբուրել է։ Հա, բայլո։ Դե, ես մտածեցի։ Ինչ մտածեցիր։ Արդեն էլ կարևոր չի ինչ մտածեցի։ Իսկականից իմ հյարթերի հետ ինչ-որ բան է կատարվում։ Գնա մի 100-ած սելֆի արա, հանգստացի, հաստատ կօգնի։ Սակո, ինչ ապուշն ես։ Excellent.